Եղավ։ Հիմա այդ կամերաների ներկայությունը պետք շատ պարտադիր է։ Երեք քանի հատ գնում կամերան։ Ջորջ, բաց մի վայրկյան։ Ես ծանոթությունը ստացել եմ ու չեմ ընդունում։ Իմ կարգալուծությունը, ինձ թվում է դա ձեր գործն է, իմ գործը չի։ Սա ստացել եմ Երևանից, գիտեմ։ Նամակին ներփակից եկել է նաև դիվանապետ Արշակ Սրբազանի։ Ես իրեն պատասխանել եմ, սպասում եմ իր պատասխանին։ Հիմա դուք պետք է ժամը 15:00-ին հանձնեիք ծանուցագիրի մեջ ներկայացված։ Չեմ ընդունում այդ ծանուցագիրը։ Չեմ ընդունում։ Հիմա պետք է հանձնեիք։ Բայց չենք հանձնում։ Այո, չենք հանձնում։ Այո։ Ես ուղղակի ասում եմ, լսել ենք, չենք ընդունում, ոչ մի բանի պարտավորություններ չունենք։ Եւ պետք է նաև ինձ որոշ ձեր քահանայական պարտականությունները, այո, որ քահանայական պարտականություն, այո, ես հիմա էլ քահանա եմ։ Եվ կարգալուծության մասին դուք ո՞վ է ինձ կարգալույծ արել։ Ես ասում եմ։ Կարգապահական մարմինը ոչ բոլոր անդամներն են անգամ ստորագրել։ Այո, խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, դուք որպես քահանա այլևս չեք կարող, եթե կարելի է, չեք կարող, որպեսզի մարդիկ որպես քահանա չեք կարող լինել այնտեղ, որտեղ պատշաճ է քահանաներին լինելու, այսինքն խորանի վրա, ատյանում, դասերում եւ ավանդատներում։ Հայր Շնորհք, ով է սա ձեզ ասել, որ ինձ Հարսնեվորներ, գնացեք ձեր հարսանիքի, ով է սա ձեզ, ոչ մեկ չի գնում։ Ինչ է նշանակում ով է ասել, որ ինձ փոխանցեք։ Եղբայր, ինչ է նշանակում ով է ասել։ Հա, ես հարց եմ տալիս։ Ես փոխանցում եմ։ Ում ասածն եք փոխանցում։ Ասացի, չէ։ Դիվանատան։ Այո, դիվանատան։ Ես ասեմ չեմ ընդունում սա։ Ով տվել է, տարեք հետ տվեք իրեն։ Դե մի դուք հիմա գնացեք իմ խոսքը իրենց փոխանցեք։ Չեմ ընդունում։ Դուք հարգեք։ Հարգեք։ Ես այդ կառույցը չեմ հարգում, ով որ այս թուղթը ուղարկել է։ Մենք վերջացրեցինք մեր խոսքը։ Դե որ վերջացրեցինք, գնացեք այստեղից։ Սպառնում եք դուք օծյալ քահանային։ Բա ինձ ով է սպառնում, որ պետք է այստեղից գնամ։ Ես էլ եմ օծված։ Իմ օծում ով է վերցրել։ Կներեք, իմ օծումը ես հիմա քահանաներին, հələ մի րոպե, քահանաներին հարց եմ տալիս։ Իմ օծում ով է վերցրել։ Իմ օծում ով է վերցրել։ Ես ձեզ ասում եմ, այն ինչ որ իրանք ասում են, չեմ ընդունում։ Արի, արի, այսու ջան, դու էմոցիա ցույց մի տուր, ասեցիր, փոխանցեցիր, չեմ ընդունում։ Չեմ ընդունում։ Վերջ։ Պարոն Ասատրյանը, դուք պատերազմ եք հայտարարում եկեղեցու դեմ այս վարքագծով, բարեձեզ։ Լավ եք, լավ եք։ Դե հանգստացեք։ Դուք պատերազմ եք հայտարարում։ Ում։ Հայոց եկեղեցու դեմ պատերազմ եք Իսկ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը Աստծո դեմ պատերազմ է հայտարարում։ Դուք Աստված եք ձեզ համարում։ Ոչ, ես Աստծո ծառա եմ ինձ համարում։ Դուք սադրիչներին ինչու եք հրավիրել ձեզ։ Ովքեր են սադրիչները։ Ուզում եք ասեք, այս մարդիկ սադրիչ են։ Դու ես։ Այս մարդիկ սադրիչ են։ Ինձ թվում է, այստեղի միակ սադրիչը դուք եք։ Այստեղի միակ սադրիչը։ Հանգստացի, հանգստացեք, հանգստացեք։ Դուք քրիստոնյա եք, հա։ Հա։ Մի գոռացեք, դուք ձեր գործը Լսեք ուշադիր, ինձ մի ընդհատեք։ Ձեզ կարող եմ չլսել։ Արի դու մերն ես, ինչ գործ ունեմ։ Ոնց եք ուզեք ընդ վազեք։ Հելա դու Յանի արդարեն ես էլ մեղավորն է։ Ցավդ էլ տանեմ, ճիշտ է։ Կաթողիկոսը չի կարող կին ու երեխեք ունենա։ Կաթողիկոսը չի կարող կին ու երեխեք ունենա։ Այո, նկարները ունեմ, ապրելու տեղ ունեմ։ Պարոն Դե կտնա, դե կտնա։ Ձեզ Կաթողիկոսը չի կարող ամուսնական կյանքով ապրի, դե գնացեք։ Պարոն Ասատրյան, ձեզ ազատացնել են սատարում։ Կաթողիկոսը ամուսնացած է, երեխեք ունի։ Ձեզ գնացեք։ Ձեզ Կարգալույծ եղած կաթողիկոսը չի կարող Դուք ով եք, որ եկեղեցին ձեր, դուք չանեք չի։ Հարց չկա, բայց ձեր Միտինգ մի արեք։ Հարսանիքը, ժողովուրդ։ Հարսանիքը։ Թողեք մեր արարողությունը ավարտենք, ինչ ուզում եք արեք այդ միկրոֆոններով ձեր։ Խանգարեց, Գնան դե, ինչ որովհետև Խանգարում եք նրան։ Առիթով խանգարել, տարեք նրանց։ Մի խանգարեք այս Օհանավանի հասարակության դեպը դες չկոչա։ Չես անպատում մեր ժողովուրդը։ Եք որ մեր արարողությունը խանգարում եք։ Հեռու գնացեք, արարողությունը կպցնի, ինչ ուզում եք արեք, մի խանգարեք մեզ, մեր սուրբ արարողությունը կատարելու համար։ Հեռու գնացեք։ Դե հեռու գնա։ Այդ կամերատ անջատի։ Ասենք դուք պատկերացնում եք, տերտերը աղոթք է կարդում, դուք հիմա չեք թողում, որ մեր արարողությունը կարդան, վերջացնեն, այդ արարողությունը կատարեն, հեռու գնացեք, արա։ Գնացեք, ես նոր ասեցի։ Բայց դու դուրս գան, չենք ուզում, մենք չենք ուզում իրանք նկարեն, ախպեր մերը։ Ձեր հայրը դուք ձեր արարողությունը Մենք չենք, ես չեմ ուզում, որ ինքը նկարի։ Հետևողներ, հարգելի Երկիր AM-ի հետևողներ, ինչպես տեսնում եք, նույնիսկ իրավապահները միտումնավոր կարգի չեն հրավիրում այստեղ հավաքված, այսպես ասած, ըմբոստներին կամ սադրիչների այս խմբին։ Եվ ինչպես տեսնում եք, աջ ու ձախ անգամ օպերատորներին, անգամ լրագրողներին սադրում էին։